Ռաֆիկ Սարգսյանը, որը մեզ ծանոթ է սխալ կյանք և փրկության այգին վերտարությամբ թողարկումներից, արդեն կազմել է իր երրորդ ընտանիքը, այս անգամ Գյուլնարայի հետ։ Նորաբացում Գյուլնարան ու Ռաֆիկը վարձակալական տանը մեծացնում են Գյուլնարայի ավագ երեխային ու իրենց համատեղ երեք երեխաներին և մեծ ուրախությամբ սպասում են իրենց 4-րդ երեխայի լույս աշխարհ գալուն։ Այսօր Երկրի TV Մեկտոք շոուի տաղավարում Ռաֆիկն ու Գյուլնարան կխոսեն այն բոլոր դժվարությունների մասին, որոնց միջով փորձում են անցնել համատեղ ուժերով։ Երրորդ անգամից կիսաբաց լուսամուտներից ներս։ Տպավորություն է, որ ես ու դուք այս տաղավարում միասին պիտի մեծանանք ու ես ծանոթ լինեմ ձեր բոլոր կանանց հետ։ 4-րդ անգամ եք այստեղ և որոնցից 3-ը, 3-ի դեպքում էլ ծանոթանում էի ձեր 3 տարբեր կանանց հետ։ Սա էքսկլյուզիվ է։ Առաջինի դեպքում, եթե չեմ սխալվում, կնոջ հետ դուք ապաստարան էիք տվել Մարիամին, ով որ խնդիրներ ունեցող կին էր։ Իդեպ, եթե մեր հեռուստադիտողին հետաքրքիր է Փրկության արգի 2, այդպես էին կոչվում թողարկումները, և երրորդ անգամ եղբոր հետ էիք արդեն այստեղ, սխալ կյանք, այդպես էր վերտարությունը։ Հիմա եկեք հասկանանք ձեր վերջին ամուսնությունը ինչպես է եղել, ով է ձեր ընտրյալը Գյուլնարան, երրորդ կինը։ Լեաննայից բաժանվեցիք, Մարիամի պատճառով, ես ինչքան հիշում եմ։ Ոչ։ Մարիամի պատճառով չէր։ Չէ, չէ։ Մարիամն արդեն լուսահոգի է և հիմա Գյուլնարան է։ Ինչպես Գյուլնարան հայտնվեց ձեր կյանքում։ Գյուլնարան հայտնվեց, ես քանի որ ապրում էի Ավանում, ծանոթացել եմ, երկար տարիներ շփվել ենք։ Ինքը նախկին ամուսնուս որ բաժանվել է, դեն ծանոթ եմ եղել, դեն ծանոթացել ենք հետը, նախ քանի տարիներ շփվել ենք, դենց մոդիկացել ենք, գնացել եմ Ռուսաստան, դուրս եմ եկել, Ռուսաստան, հետ եմ եկել, իր այդ ամուսնացել եմ։ Ինքը եղել է մեր հարևանը, երրորդ հարկն է ինքը ապրի Ավան, որտեղ ես ապրել եմ, ինքը երրորդ հարկը ապրել է։ Գնալ, գալ, մեր տուն եղել է, գնացել է, եկել է, ասենք գործ է եղել, ասել ենք եկել է, արել է, բան արել, իսկ որ ես բաժանվել եմ իմ ամուսնուս, առաջի ամուսնուցս ես որ բաժանվել եմ, իմ ամուսնուց ես բաժանվել եմ նրա համար, որ զուտ ինքը ուրիշից հեղի է, իր իրակի աղջիկ կար, հեղի էր, իրանից ուներ տղա։ Այսինքն ձեր նախկին ամուսնու, սիրուհին, ձեր ամուսնուց հեղի էր։ Այո։ Ով անչափահաս է եղել, հա, ճիշտ հասկացա։ Հա, ինքը իրանք էլ են կիսաբաց լուսամուտ ընկել։ Ընկել։ Հա։ Երբ որ լինեն հերթական հարսանիքները, հուսով եմ ոչ ձեր ձերը վերջինն է, դուք պետքա որ կնքահայրը արդեն դառնաք։ Ես առանց մեկնաբանության դա կթողեմ, հա։ Տիկին Գուլնարա, ինձ ձեր հետևյալ մոտեցումն է հետաքրքիր, երբ որ ծանոթացաք, արդեն մայր էիք, չէ՞ դուք։ Այո։ Հիմա տղամարդը, ում սիրահարվեցիք, ուներ երեխա, ում հետ չի շփվում, կոնտակտ չունի։ Ձեզ համար որպես մոր այդ ժամանակ, օրինակ դա խնդիր չէր, որ այդ ռիսկի տակ դուք եք մտնում, այսինքն եթե նա մեկ անգամ արդեն իսկ թողել է մի երեխայի, գուցե ձեր երեխաների հետ է խնդիր լինի, դուք որպես մայր իրեն չեիք ասում, որ ոնց կարելի է, պետքա երեխայի հետ շփվես, երեխան ինչ մեղավորա, ձեր մոտեցում այդ խնդրին, երբ որ իմացաք երեխա կա, ում հետ չի շփվում, ի՞նչ կարծիքի էիք այն ժամանակ։ Ես նաեւ չի որ չեմ ասել շփվի, ինքը կարար գար գնար, ոսկի Արտուրի Մոմետով չեք ասում։ Չէ, երեխան գար ձեր տուն, դուք էլ եք մտածում որ պետքա բերեին երեխային։ Իր երեխան իր հետ ընդհանրապես չի խոսում, ես էլի ճիշտ կարամ ձեզ ասեմ։ Բայց ինչպես պիտի խոսեր, դուք դա ինչպես եք գնահատում այդ իրավիճակը, այսինքն կարար գար։ Ձեր ամուսինը։ Իսկ ձեր երեխան շփվում է իր հոր հետ։ Հա, իմ երեխան շփվում է։ Դուք չեք տրամադրել նրան։ Գալիս է, իր տատին գալիս է, տանում է։ Ամսու 13-ին իմ ամուսնու ծնունդն էր, ես ուղարկեցիմ գնաց։ Ձեր ընտանիքում հիմա միա դերերն էլ էլի դասավոր են։ Դուք ասեցիք, երբ ձեր ամուսնու ծնունդն էր, ես հասկացա նախկին ամուսնու։ Հիմա դուք ձեր հարևանի հետ եք ապրում, որտեվ ոնց որ հարևանությամբ եք, չէ՞, ապրում։ Թե ձեր ամուսնու, այսինքն հարաբերությունները կարգավորել եք, գրանցել եք, ընտանիք եք, թե քաղաքացիական եք ապրում։ Ընտանիք։ Ամուսնացած չեք։ Չէ։ Չէ։ Ինչու՞։ Ռաֆիկի հետ։ Այո։ Ամուսնացած եմ, չէ։ Իսկ զաքսուն եք։ Չէ։ Զաքսուն։ Դրա մասին էր խոսքը, օրինական ամուսնություն կա։
Որտեւ նման բոլոր քննարկումները, երբ հարաբերությունները կարելի ասել անորոշ հոդով են քննարկում, ով ով է եւ նախկին ամուսնուն ասում է ամուսնուս ծնունդներ։ Հա։ Այ դրա համար պետք է այս հարաբերությունային լուրջ Ձեր մայրիկի հետ էլ ենք խոսել։ Տիկին Գանեն պատմում էր Գյուլնարայի ամուսնության մասին առաջին եւ թե ինչու է այսօր Գյուլնարայի աղջիկը այդ ամուսնությունից իր հետ ապրում։ Իրան ամուսնին թաքցրին արան։ Եկան ուզելու ես չտվեցի։ Այն ժամանակ իր հայրը կար։ Հետո իր տատիկը մկուտը մտավ, խաբեց տարավ։ Ես գնացի Երևանից նույն րոպեին երկբերի։ Նորից խաբեց տատիկս գնաց։ Գուլնարան լավ խելոք աղջիկ էր, ասեց էսիր մենք էս իրան կոգտին, թանկանին, նորմալ տղա չէր ինչ ասեն, ուղեղը համաս տղա է, ես էրեխ են ծնված, չորս որական տերեցին տվին մեզ, է բաս իրա երեկար գուլնարայի, մեն զսրել են, ինչն էլ հա են մյուսի տուն ապրելով, Ձեր մայրիկի բնորոշումը ուղեղը հանած էր, ինչին էր վերաբերում։ Ասենք դրա համար ասեմ, որ կռիվ ա եղել, վեճ ա եղել, ես դուսերը շատ եմ մնացել, ոչ մի անգամ իմ մամային չեմ ասել, խոսքի իմ հարևաններն են զանգել ասել իրան, որ քու երեխը դուս ա մնում երեխու հետ, մեղք ա եկեք տարեք, ես չէի ուզում ասել, որովհետև իմ պապայսան խնդիրներ ուներ, հիվանդության խնդիր ուներ, չէի ուզում անդադ ասել էլի, որ վատ եմ ապրում, սենցնեն, դրա համար չէի ուզում իմանա, իմ հարևանն ա իմ Մամայի սանգ է, ասե, որ քո երեխան դուսն ա մնացել։ Ձեր մայրը նշեց, որ ձեր երեխան 4 օրեկան էր, երբ երեխային տարակ և թողեցիք իր մոտ։ Այսինքն դուք տարել եք երեխային ձեր մոր մոտ եք թողել եւ դուք հետ եք վերադարձել այդ ամուսնու մոտ եւ բացարձակ այս իրավիճակից անկեղծ ասած զարմանալի չի նաեւ ձեր վերաբերմունքը, թե ինչու ձեր ներկայիս ամուսին իր երեխայի հետ չի շփվում։ Պաստորեն դուք էլ ձեր երեխային եք թողել ձեր մոր մոտ։ Հա։ Իսկ եթե 40-ի մեջ ա եղել 4 օրական։ Երեխան 40-ի մեջ 4 օրական թողել եք ձեր մոր մոտ։ 4 օրական չի լե։ Լավ, թեկուս 40-ի մեջ թողել եք ձեր մոր մոտ եւ դուք վերադարձել եք ձեր այդ ուղեղը հանած, այսպես ասած, ձեր մոր բնորոշման պամուսնու մոտ եւ շարունակել եք ապրել։ Չէ, չեմ գնացել ես, չէ։ Գիտեք, ոստեղ պատասխանը Տիկին Գուլնարան շատ հստակ տվեց, երբ որ Տիկին Մանուկյան հարցրեցիք, «Փաստորեն թողել եք էական չի տարիք»։ Ասաց, «Այո»։ Այսինքն մենք գործ ունենք արդեն փաստի հետ, որ կարա լինի նորմալ, այսինքն սկզբունքային չի ծնողի համար, որ երեխան մնա մոտը, եթե հարմարվի, որ պահի պահում է, եթե չէ կարելի է նաև մանգալ ալտերնատիվը, տատիկի մոտ եւ այլն, ես ճիշտ եմ հասկանում։ Ես գիտեք անկեղծության կողմնակից եմ, ոչ մեկ չի կարող երևի թե չի կարող տենց դատապարտել, բայց եթե իրավիճակը դա է, կարելի է քննարկել դա, ինչի է ստացվում, որ կարա եւ երեխան ծնողից հեռու լինի, մետրերով կամ կիլոմետրերով, իրավիճակը է դա։ Գյուլնարան նշեց հպարտորեն, որ այ օրինակ իր երեխան շփվում է հոր հետ, ինքը ուղարկել է ամուսնուն, բայց եթե երեխան ձեզ մոտ չի, դուք չեք պահում երեխային։ Չէ, իմ երեխան նոր է գնացել, ամսի 26-ին է գնացել։ Երբեմն գնում գալիս է, դա էլ է տարբերակ։ Եթե ամեն ինչ լավ է, ուզում եմ հասկանալ, էլի այնտեղ խոսքի մեջ մի բան ասեց մայրիկը, որը ինձ համար ամենամտահոգիչն էր։ Ձեր երեխան տարիքով պիտի 7-րդ դասարանի աշակերտ լինի, բայց 5-րդ դասարանի աշակերտ է, ինչ որտեղ կորան այդ երկու տարիները։ Ինքը գնացել է դպրոց մեր մոտ նորաբաց դպրոցա գնացել, բայց ինքը ասենք ինձ հալ է, որ վաղ այնքան ինքը այնքան բանա, որ ինքը այդումա դպրոց ասենք չի գալիս տունը նստի, ասի գոս գրավոր ունեմ, ես ունեմ, այն ունեմ, իրան թողել են նույն դասարան։ Իրականում իմ ամենաչսիրած ձևաչափն է սա ասելուցի, բայց ձեր ամուսնու պահվածք, այսինքն հարցերին պատասխան տալու ունակությունը կամ ցանկությունը բերում է նրան, ինչ մենք հիմա տեսնում ենք այստեղ։ Տնակի տիրոջ հետ ենք զրույց ունեցել, տեսեք ինչ էր պատմում մեզ։ Նորմալ մարդիկ են,
Իրաքիշտ այ մոտ դանը դոմիկ մեջ են ապրում, նու վարձով, սենց կալ ասել, բայց այդ վարձ ասվատը սենց է, կոգիտ ասել ոնց որ իրատարսնենք 30 ասելամ դու կտակ, բայց ոնց որ 60 ասել մենք իրան էղացենք տալի։ Այսինքն եթե մենք իրան ասենք դա անվճար է, դուք իչ մեկ մնացեք, իրանք ամբողջ կյանքները կհիմնվեն դրա վրա, որ իրանք իրանք ամբողջ կյանքում կարող են ապրեն, իրանք ոչ կձգտեն կամ իրանք աշխատեն կամ խոպան գնան կամ չգիտեմ մի բարերարի դիմեն չգիտեմ, իրանք իրանք կոպիտ ասել գլխի ճարը տենան, ես եմ վաղը կարիք ունեմ, ուզում եմ դոմիկը վաճառեմ, որսած մանրը խոյդ իրանք ընդեմ մնում են, վարձ ասվածը ոնց էր իրանց ստիպի, որ իրանք միշտ արդուն լինեն, միշտ ունենան, ունեն իրանց դա իմ որոշումնա։ Կարծում հանկարծել է ու միջացի անումա, դե կնես աշտանքի չեմ տեսել, բնականաբար իրանք ես երկու տարի ամեն մենդա ամեն տարի մատ երեխա եմ ունենում, ձմերը ունակ մի երեկամից ես եմ տվել, լույս իրանց, լույս ինչու է, ձմերը մի երեկամից ես տվեցի, հետո մի քանամից ռաֆոն տվել գաղոնը, դերել, մեղելու, խոտ մոտ ծառեր տակավելու գործերը, ինչ-որ անում չգիտեմ որտեղ, ինքը տվեց տենց։ Տեսեք, եթե իրականում չլինեն մարդիկ, ովքեր մտնում են իրավիճակի մեջ, ու ամենակարևորը, ես վստահ եմ, որ դա անում են երեխաների համար, ովքեր ապրում են ձեզ հետ, հատուկ չեմ օգտագործում ձեր երեխաների արտահայտությունը, դուք պարզապես մատնվելու եք սովի։ Գյուլնարա, ճիշտ եմ, չէ՞։ Եթե չլինի այդ օգնությունը, դուք սովի եք մատնվելու։ Այ հենց այդ նույնը ասում է ձեր տան տնակի տերը, հա, որ փափուկ բարձ չեն դնում, որ գոնե պատասխանատվության մի նշույլ արտնանա ձեր մոտ։ Մի դեպ մենք ձեր խանութ պանի հետ էլ զրուցեցինք, հասկանալու համար, թե ինչպես է ընտանիքը իր առևտուրը կազմակերպում, պարտկով, թե… Իրանք ընդհանրապես սեր գյուղում են ապրել, ընկիներում են աշխատել, հետո ինչ-որ հանելցին իրանց տեղից, մի շապատվա չապ մնացին մեկի դոմիկի մեջ, սենց ընտանիքի հետ, հետո տուն չէին ճարում, գնացին ուրիշ տեղ, սենց միա դոմիք, հետո ոնցացած եղավ, եկան ստե մեր մոտ նորից, ես գյուղելի, երեխեքի ոնց են նայում, շատ լավ, իրանք իրոք աշխատող են էլի, ամսին իրա շատ աշխատող է, սենց որտեղ գործ լինի, կեթականի խոտակաղում է, սենց ուշում էլի հայաթի գործակինն է, տուն մաքրել աբանա, ասենք էդ վիճակին էլ անգամ գործի գնում է, էլի, նեշի, որ ասենք իրանք չգիտեմ էլի, ոնց ասաց սենց նստում են տունը, չեն աշխատում այդ ձև էլի, չէ, աշխատող է, ինձ մոտ էլի պարքերը շատ է, ոնց ասաց փարոս են ստանում, դերում են այդ փարոսից չգիտեն վարձը, չգիտեն հոսանքը, չգիտեն աշխատացնել, ասում են այդ օրվա ընտանիքով շատ են, ուտելու փող արդեն պրծնում է, չեն կարում խանութի պարքերը փակել, 250,000 չեն կարում, ես էլ չեմ կարում չտամ հաց, հասկանում եք, ինչ ան, մեղքս գալուց են, հիմնականում ուտելու բան, պամպերս, երկու երեխա պամպերս տվեն, սենց ոլինում ա, բերում ա, հա, 10-20,000 տալիս ա, հետո նորից գալիս են, վերցնում են այդքան, ճիշտ այն ջայնանում եմ, խոսում եմ, ինքսին կռվում եմ, բայց դա չի ինչ տարի։ Ռաֆիկ ջան, ձեզ եմ ուզում դիմել, ուր է ձեր այդ հպարտությունը, որ այս պարտքերը կուտակվում են, որ մինչև մեռնել երեխաներին պահելու եք։ Ես ի դեպ այս տաղավարում գրեթե միշտ փորձում եմ հենց ձեզ պաշտպանել, այդ բազմոցին նստած մարդկանց, հիմա ուզում եմ ձեզ պաշտպանել, կտակ ինձ այդ հնարավորությունը ձեզ պաշտպանելու, ոնց։ Ես աշխատում եմ, դե ասենք ամեն օր չի ինձ։ Ռաֆիկ ջան, ուրեմն աշխատում եք, դա նորմալ է, լավություն, մենք ոչ մեկս չէ, մեր համար ենք աշխատում, ուրեմն տեսնում եք ինչպիսի մարդիկ կան, պարկեշտ և այլն, խղճով, ի տարբերություն կներեք ձեզ, տվյալ տիկինը ձեր երեխաներին ձեզնից շատ է խղճում, բայց դա առիթ չի տալի մտածելու, որ դուք ամենա խորամանքն եք, մնացածը չգիտեմ, միամիտ են, միամիտ չեն, խղճով են, նայեք, ուրեմն ամեն մարդ ունի իր նվազագույն սպառողական զամբյուղը, ձեր դեպքում այդ զամբյուղը միած շատ մեծ թասա, որովհետև շատ եք, չէ, ոնց ուզում եք, Ռաֆիկ ջան, եթե 100,000 եք աշխատում, պետք է սկսեք մտածել 150 աշխատել, 200, 300,000 և այլն, գյուղում գործ չկա, եկեք քաղաք, քաղաքում գործ չկա, գնացեք խոպան ձեր ասած, ինչ ուզում եք արեք, գիտեք, ես այ ինչի եմ ասում, մեզ բոլորիս երևի թե այս կյանքում ամենաօգտակար այդ շոկային թերապիան է, որ իրականությունը, մեր երկիրը այն երկիրը չի, որ դուք սենց նստեք ու սենց ապրեք, մեղք են այդ երեխաները,
Առաջին հերթին ձեզ փոխեք, շատ վատ կարա հետևանք լինի, երեխաներին վերցնեն, թեև խիստ կասկածում եմ, որ դա ձեզ կարա ուզի։ Ռաֆիկ ջան, չգիտեմ, հույս եթե կա, միա Ռաֆիկ, այն որ դուք արդեն 4-րդ անգամ որոշում եք կայացրել այս տաղավար գալու, ձեր վստահությունն է մեզ, իմն էլ այն, որ դուք պատրաստ եք լսելու նաև քննադատություն այս տաղավար գալով, ես քննադատության կողքը անպայման միշտ դնում եմ նաև օգնությունը, որովհետև եթե քննադատություն է, ապա լոկ խոսքեր են, այս անգամ, ինչպես եւ մնացած բոլոր անգամները, հավատացեք շատ ավելի մեղմեի, քան ձեր պահվածքը թույլ էր տալիս, դուք պատասխանատու եք երեխաների համար, բայց դուք այդ պատասխանատվությունը քողարկում եք շատ այլ կենցաղային հարցերով։ Թե երբ կհանդիպենք հաջորդ անգամ, ժամանակը ցույց կտա, այսօրվա համար այսքանը։ Կհանդիպենք, ցտեսություն։